համայն Հայաստանի ապագային։ Երթում է։ 81 զինվորական դատվում է վարձով ապրելու համար։ Ընդդիմադիր պատգամավոր Թագուհի Թովմասյանն է հայտարարում։ Բնակարան վարձելը մեծ պատմություն է դարձել զինվորականների համար, տանտերերը հրաժարվում են պայմանագիր կնքել։ Զինվորականն էլ ստիպված է բարեկամին խնդրել, ձևական պայմանագիր կնքել, իբր նրա բնակարանն է վարձում։ Այս խնդրի մասին գիտեն նաև ԿՊԱ-ականները։ Այն մարդիկ, որոնք որ վարձով բնակարաններ են տալիս զինծառայողներին, պայմանագիր չեն կնքում, որովհետև չեն ցանկանում, որ այդ գործարքը գրանցվի, այսինքն ցանկանում են հարկ չվճարել պետությանը։ Թագուհի Թովմասյան համեց։ Թագուհի Թովմասյանն առաջարկում է նոտարական հաստատում չպահանջել զինվորականներից բնակարան վարձելու համար, բավարարվել կադաստրի այն փաստաթղթով, համաձայն որի զինծառայողը իր գրանցման հասցեից ավելի քան 30 կիլոմետր հեռավորությամբ որևէ սեփականություն չունի։ Օրինազանց գործելակերպը եւ կեցվածքը խրախուսելու նախագիծ։ Իշխանականները պնդում էին, որ Թովմասյանի նախագիծը միայն վարձակալության սև շուկան զարգացնելու մասին է։ Դա ոնց կնի, դուք օրենսդիր եք, դուք խրախուսում եք, որ մարդիկ հարկերից խուսափեն։ Դա պետության պարտականությունն է, նման քաղաքացիներին բացահայտելը եւ պատասխանատվության ենթարկելը։ Իսկ զինծառայողը դրա հետ չպետք է ընդհանրապես առնչություն ունենա։ Բանը հասավ նրան, որ անգամ ԿՊԱ-ական որոշ պատգամավորների զայրացրեց թիմակիցների բուն թեմայից անընդհատ շեղվելը։ Ծիծաղելի է այս աշխատավարձի պայմաններում, այս դժվարության պայմաններում տվել ես փոխհատուցում, մարդ ինչ կուզի կանի, որ դաշտում կլինի։ Այդ մարդիկ սկի չեն կարողանում ոստերի ճիշտ են մի օր լողանան բարձրանան, հիմա իրաց խնդիր են դրում, գնացե կադաստրի տեղ եք անցնել, պարզեցնենք ամեն ինչ, պարզ մարդկային։ Իդեպ գործադիրը դեմ է այսպիսի պարզեցումներին։ Կառավարությունը տվել է բացական եզրակացություն։ Դե ես պիտի դուզանից իմանամ, ես չգիտեմ ով այդը։ Ըստ Թովմասյանի մի այսպիսի աբսուրդ կա։ Պաշտպանության նախարարությունը կողմ է, քաղ ծառայությունը կողմ է, ֆինանսների նախարարությունը կողմ է, ուժային կառույցները կողմ են, ով մնաց։ Անդրանիկ Քոչարյանը սակայն չի մարամասնում, թե գործադիրում կոնկրետ ով է դեմ։ Ընդդիմադիրները տպավորություն ունեն, որ զինվորականների տուն վարձակալելու պայմանները բարելավելու նախագծին ամենայն հավանականությամբ գործադիրի ղեկավարն է դեմ։ Չգիտեմ, մի քիչ լավ բան չենք անում։ Չկա նաև պատասխան, թե հազարավոր զինծառայողներից ինչու են հենց 81-ը մեղադրվում բնակարան վարձակալելու միջոցով խարդախություն անելու համար, 30-ի դեպքում քննությունն ավարտվել է, նրանց ստիպել են վնասի փոխհատուցում անել։ 10-20 միլիոն դրամով 10-20 տարվա իրենց վարձավճարի գումարը հետ են տվել պետությանը, սա է վերաբերմունքը զինծառայողի նկատմամբ։ Արփիսկեսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։